Ֆալաքի գանգտվորներ Ժամանակին մարդ մկեղի Այդ մարդ գենե թե չէ չկրնա հաջողվի Կսա թե ես պդի երտամ ֆալաքի մոտ գանգատ Գելի գերթա շատ գերթա քիչ գերթա ցգումը կհանդիպի Ձուկ կսա թե դու էր գերթաս Կսա, գերթամ ֆալաքի մոտ գանգատ։ Կսա, որ գերթաս, իմ դարդն էլ խարցուր է նորից։ Ասա թե, ես ձուկ, ինչ մեղք ունի, որ որ չապ կմտնի ճրի մեջ, էդ մանր ծգներ ամբողջ մեկ կեղնին ու կուտան վր ընզի։ Զիս ճրից թուրս կխանե։ Կսա, Աղեք, գերթամ կխարցուցեմ։ Քիչ եմ գերթա, կտիսնի տեղ աղվես սմա։ Աղվես կխարցուցնեմ արդուց կսա։ Դու էր գերթաս։ Կսա, գերթամ ֆալաքի մոտ գանգատ։ Կասա, ինչ կեղնի, իմ դարդն էլ խարցուր է նորից։ Ասա թե, ինոր մեղք ինչ ա։ Որ տարին տսվերգու ամիս, ենոր մեջխ յարա, չսաղնա, որ էլնի երթա ուրեն պտոդվի։ Կսաղեք, ու գերթա, շատ գերթա, քիչ գերթա, կտեսնի մարդմը վերին դեղ կանուկա։ Կսա ֆալաք էսիյա, գերթա բարև կուտա ֆալաքին, կսա ֆալաք, Ես ինչ խեմերեր, որ կնիմ թե չէ իմ գործ անհաջող գերթա։ Կսա թե դու տես թե եսա ջուր կվազնի գերթա չուար քարերու վրեն ու կանչներ մնացեր է ինդեղ կչորնա ու ջուր չմ կապեր վրեն, եսի կդու ես կանչներ, եթե դու Ուղիղ եղնիս, ես ջուր ես կդարձուցնեմ կուգաքու վրեն։ Ես կանչներ կկանչնա, քու գործներ հաջողութեն կգտնի։ Բայց, կսա, ասու գործին չխարվիս։ Շատ օղիկ, կսա, ես եկա, ընձի ծուգ մլե հանդիպավ։ Խարցուց ինձ մի ասաց, դու էր գերթաս։ Ասացի գերթամ ֆալաքի մոտ գանգատ։ Ասաց, ինչ կեղի իմ դարդ լե խարցու ֆալաքից։ Ասի քու դարդն ինչա, ասաց, իմ դարդ, ենա, որ ես ինչ չապ կմտնիմ ճրի մեջ, մանդր ծգներ ամբողջ կեղնին մեկ, կուգան վրես, ընձի ճրից դուս կթալեն։ Կսա թե կնա, ենոր լե ըսա։ Ժամանակին Էդուար խեր, ծգներու թակավոր կեղի։ Էդ ծովու միջու ծգներուն շատ նեղութեն կուտա, մուկա էլ, աստված, ենոր վրեժ, ուր տղից կխանա։ Կսա, Հոնգեց, թողեցի էգա, էգա աղվես մլե ընձի համբդավ։ Էդ աղվես լե, իզմե հարցուց, դու էր գերթաս։ Ասացի գերթամ ֆալաքի մոտ գանգատ։ Ասաց, ինչ կեղի, գերթաս գնա, ին դար լե ինորմից խարցուր։ Ասաց, ասա թե ֆլանդեղ աղվես մկար։ Տարին տաս վերգուամի սիդոր միջած յարեն ծագ է։ Ինոր մեղք ինչա, որ դու ինոր յարեն չսաղցու, հելնի էրթա պտոդվի։ Կսա թե, ինոր մեղքն էլ են է, որենի, վարու խեդոր ընգերութուն էրած, շատ խարդախ էլավ, շատ խարդախ էլավ ուր ընգերներու խետ։ Աստված ուր մեղ տպերը ուր հերես։ Մինչև օրնի մեռնելուն պիտի քաշա։ Մար
Մարդ նա դարձավ եկավ։ Եկավ արեջ աղվսուքով։ Աղվես խարցուց մոտեն, թե իմ վիճակի համար ինչ ասաց։ Պատմեց աղվեսին, ասաց, դու ժամանակին, վարուխետ որ ընգերություն իրերես, ամենուխետ խարդախես եղեր, են արխամար աստված կումեղ տպերը կու իրես, մինչև ուրնի մերնելում պտի կաշես։ Ենգեց թողտվավ եկավ, եկավ ծուգնել տեսավ, ծուգնել խարցուցսավ, իմ վիճակի համար էլ ֆալաքին կանգդար։ Ասաց խա, կանգդա։ Ասաց թե են արմեղ կել ինա, որ ուրխեր, ժամանակին ծկներու թակավար էր, շատ զուլումություն էրաց։ Մկայինք մերերը, աստված ուր վրեր, ուր տղից խանեց։ Ենգից թող տվեց եկավ ուրտուն, կնստի, կմտացե, կսա, իրա որ աստված արտար տադենողա, մարդմը ինչ ծանա, զեն կկաղա։